Շատ կարևոր է։ Հա, հա, ոչ թե։ Սենք հաշվարկը վերցնենք 20 տարականի մենյուից հետո ամեն օր ամենաժամով հայտարարվում է 1 օր ավել մնալը Հայաստանի կորցանումն է։ Անցել է 2.5 տարի քանի օրի անում եւ այդքան անգամ Հայաստանի կորցանման վտանգը մեծացել է։ Այսինքն այսպես խոսելով դեռ պետք է աշխատենք, պետք է անենք։ Շատ լավ եք ասում, շատ լավ եք ասում։ Շատ լավ եք ասում։ Հիմա տեսեք, մենք այդ ընթացքում հասել ենք ինչ-որ արդյունքների։ Այո, իհարկե հասել ենք։ Այդ արդյունքները բավարարում են որևէ մեկին։ Իհարկե չեն բավարարում։ Ինչ պիտի մենք անենք։ Պետք է մեր ջանքերը բազմապատկենք։ Եթե դուք ունեք այլ առաջարկ, դուք կարող եք ասել այդ առաջարկը, կամ կարող եք ինձ չասել, ուրիշ քաղաքական ուժերին ասել, կամ ուրիշ մարդկանց ասել, որևէ մեկը իր գործունեության մեջ այս չարիքին հերացնելու, սահմանափակված չի։ Ընդ որում, մեր կուսակցությունը իր վերջին համագրում շատ հստակ ձևակերպեց 3 սկզբունքներ. զրո հանդուրժողականություն այս կապիտուլյանտ իշխանությանը, զրո ամբիցիա մեր համար, քաղաքական ամբիցիա, թե սրան վռնդելուց հետո մենք ինչ ենք ակնկալում, զրո, եւ մաքսիմալ աջակցություն ցանկացած ազգային ուժին, որը կնախաձեռնի այս կապիտուլյանտին հերացումը։ Ես կարծում եմ, սա հենց այն ճիշտ բանաձևն է, որը մենք ընտրել ենք մեր կուսակցության համար, եւ ցանկացած ուրիշ ուժեր, եթե համապատասխանում են այդ ազգային քաղաքական ուժի նկարագրին, որևէ միջոցառում են կազմակերպում, մենք մեր ուժերի հնարավորությունների չափով մասնակցում ենք այդ գործին։ Բայց տեսեք, դուք ճիշտ եք անում, որ դժգոհում եք արդյունքներից, բայց ունեք մեկ այլ քաղաքական ուժ, կամ դուք ունեք մեկ այլ առաջարկ, եթե այդպիսի խոսակցություն գնա, կարծում հնարավոր կլինի նորմալ արդյունքի հասնել։ Միգուցե իսկապես կան ուրիշ լուծումներ, որոնք ավելի արդյունավետ են, կան ուրիշ քաղաքական ուժեր, որոնք այդ խնդիրները ավելի արդյունավետ կլուծեն։ Մեր 3 սկզբունքների համաձայն մենք աջակցենք մեր նախարարությունների սահմաններում։ Քաղաքացական պայմանագիրը իր հունով շարունակում է ավելի կողմնություն արդեն քաղաքապետի նախընտրական շրջանը մատել Տիգրան Ալինյան եւ այլն այս ապումով ընտրությունների հետ կապված դուք հնարավորություն տեսնում եք կոնե քաղաքային իշխանությունը վերցնելու եւ չեք կարծում որ ժամանակն է այդ տեխնատվի մասին խոսելու։ Այդ հարցին մենք չենք անդրադարձել եւ կարծում եմ շտաբ, այսինքն հրատապ խնդիր չի, դեր կա, եթե չեմ սխալվում, սեպտեմբերին ելնելու, հա, դեր շատ երկար ժամանակ կա եւ մենք իհարկե կհասնենք այդ հարցը 100 պատճաճի քննարկել եւ իրողությունների գնահատմամբ ճշգրիտ որոշում կհասնենք։ Այսօր չեմ կարծում, որ դրա հրատապությունը այդքան մեծ է։ Ընդդիմության հետ միասնական տեխնոլոգիաների այդ բոլոր հարցերը, մենք դեռ ժամանակ ունենանք քննարկելու, որովհետև նույնիսկ չեմ բացառում, որ առաջիկայում ինչ-որ զարգացումներ լինեն, նույնիսկ ենթադրում եմ, որ այդ զարգացումները կարող են լինել, շատերն են խոսում, որ այդ զարգացումները այնքան ֆունդամենտալ կարող են լինել ոչ միայն Հայաստանում, որ ինձ անդրադարձ ունենում նաև հայաստանյան զարգացումների վրա։ Ասում եք ժամանակ դեռ կա, բայց… Չէ, ես այդպիսի բան չեմ ասում։ Ես ասում եմ անդրադառնալով այդ հարցին… Հա, քաղաքապետի… Այո, բայց երբ որ ժամանակը կա, դրանից հետո աշխատելու շատ քիչ ժամանակ կմնա, կարողանաք… Գիտեք… Մենք այդ ամեն ինչը հաշվի առած պետք է որոշենք, թե երբ ենք սկսում այդ գործընթացը, այ ձեր ասած խնդիրները պետք է հաշվի առնենք, ուրիշ շատ խնդիրներ պետք է հաշվի առնենք ու ասենք, ահ, արդեն եկել են ժամանակը, որ մենք այլևս հապաղելու իրավունք չունենք։ Ինչ ենք հանդարտում, որ այսօր կոնկրետ օրինակներ ձեր ցուցակությունը առաջադրի ինչ տեխնիկա։ Բայց ինչի համար։ Այսինքն անոն հայտարարել։ Հա, որ ինչ լինի։ Ավականություններին մենք մասնակցել ենք։ Չէ, բայց որ ինչ լինի, ասենք թե
Ես կարծում եմ, այ հիմա կներեք, բայց դա իսկապես այսօր, այսօր կեղծ օրակարգ է։ Երևանի քաղաքապետի ինտրուցիան մասին խոսել թեկնածու առաջարկել, քանի ամիս է, 4, հա, կարանից 5 ամիս։ Առաջ որ ինչ լինի, ով կհասկանա մեզ։ Ես միամիս առաջ եթե հայտարարեք, որ մենք կհասկանանք։ Ես ախորժեցի, դա կախված է նաեւ թե մենք ինչ ակնհայտ է, որ այսօր դրա մասին խոսելը ժամանակավոր է։ Եվ կարծում եմ, ոչ միայն հարաբերական կուսակցությունը ունի այդպես մտածում, այլև մյուս կուսակցությունները։ Բացի քտայից, Իրեն Արինյանը արդեն զգալի է։ Դե իրանք ուրիշ խնդիր չունեն։ Դե իրանք ուրիշ խնդիր չունեն։ Իրենց համար դա բնական է, համաձայն։ Չէ, գիտեք, շատերը գիտեն, որ պատերազմից հետո այդ ողբերգականից ասել են, որ քանի դեռ սրանք իշխանության են, իմ համար այլ թեմա չկա, այդվում նաև իմ համար շատ հաճելի տնտեսագիտական թեման իմ համար գոյություն չունի։ Այ հենց որ սրանց վրընտենք, հաջորդ խոսանում հենց հաջորդ հարցազրույցը ձեր մոտ կտան դրա վերաբերյալ։ Ամենասան ձեր ախնարկը զարգացումների հետ կապված նկատի ունեիք Ուկրաինա-Ռուսաստան պատերազմի ինչ-որ զարգացումների այդ ուղղությամբ, թե մեր տարածաշրջանում լինի պատերազմական, թե… Ես պատերազմ բառը չօգտագործեցի, ես այցի զարգացումներ, այո, զարգացումներ կարող են լինել և ռուս-ուկրաինականում, և տարածաշրջանում, չգիտեմ ինչքանով է հարմար այսօր այդ թեման, չնայած դա շատ հետաքրքիր թեմա է, ուղղակի մեր թեմայից դուրս է, ու գիտեք, ասենք թե Ադրբեջան, իր իսլամական հանրապետություններ, շահագրգռված կողմեր, Թուրքիայի ընտրություններ կան, Իսրայելի իր ամենաբարձր մակարդակով Ադրբեջանը այցելում, գիտեք, խնդիրներ կապված նրա հետ, թե ինչպիսի աջակցություն է ցույց տվել և Թուրքիան, և Իսրայելը 44 հրապարակման ժամանակ, Սև փողերի տոկոսը գիտեք այդ պատմվածքը, եկել այդ Սև փողերի տոկոսը վճարելու ժամանակը, և այդ ամենը հաշվի առնելով, ոչ միայն տարածաշրջանում, այլ ավելի գլոբալ մակարդակում շատ կանխատեսողներ ասում են, որ առաջ գնում գործնականի միջև ամառվա վերջը, ինչ-որ փոփոխություններ, էական փոփոխություններ պետք է լինեն։ Իսկ նման փոփոխությունները երբեք չեն շրջանցում տարածաշրջանի այլ երկրները։ Մի քիչ անցյալին գնանք, անցյալի պայքարի մեթոդների ուղղությունների ձևերի պահով, ի՞նչն է խանգարում, որպեսզի քրոնիկական ընդդիմությունը, մեծամասնությունը, օգոստոսի 2-ից սկսեր անվստահության գործընթացը, ինչի՞ չսկսվեց։ Գիտեք, դուք այնպիսի հարց եք տալիս, որ այսօր այդ հարցին թերևս ես կդժվարանամ պատասխանեմ, որտեղ լավ էլ չեմ հիշում այն իրավիճակը, որ կար այն ժամանակ օգոստոսի 2-ին, կդժվարանամ հստակ պատասխանել, բայց ակնհայտ է, որ այդ բոլոր խնդիրները այդ ընթացքում մանրակրկիտ քննարկվել են և մեր կուսակցությունում, և դաշնակցությունում, և մյուս քաղաքական ուժերի մոտ, և ակնհայտ է, որ այդ քննարկման արդյունքում կայացվել է որոշում, որը և կիրառվել է, և իրականացվել է։